Sub sacrisse haetian amenen başteli superen mine. Եվ որուն ժողովաբարության քերեցիկ եւ գորոնապույր ավանդությունը անընդ մեջ կշարունակվի եւ ապացույց մնա հատկապես հայուհիներու հավատքին անդեպ փապակներ գդարելու եւ իրականացնելու այս մեծ սուրբին։ Սուրբ Սարգիսի դոնը բնականաբար նաեւ դարական արիքն է դոնագդարելու մեր քաղաքին գազմավորման եւ զարգման մեջ մեծ ու գերտնական թերագդարություն ունեցած հայկական թաղամասերեն Նորսի շրջանի Սուրբ Սարգիս եկեղեցու անվանակոչությունը, որ այս տարի ստացավ նոր թիմակից և բովանդակություն, ժողովրդային դոնախմբությամբ և գրոնական հոգեբարար արարողությամբ։ Այժմ մեր հյուրն է Նորիտա Իշխան Կոմիտեի անդամ Կոկո Ավակյանը, որն է պիտի զրուցենք Նորսիսի մեջ կայացած շաբաթվերջի դոնախմբության մասին։ Բարև Կոկո։ Այս տարի առաջին անգամ լալով ըստ երևույթին Նորսիսի Սուրբ Սարգիս եկեղեցու անվանակոչությունը ստացավ այսպես համաժողովրդային բնույթ։ Ինչ պայմաններ է դելատրված երասին և ինչ ընթացավ այս շաբաթվերջի դոնախմբությունը։ Սկսել եմ նախագնարկ մնենք թե ինչ եղավ, ինչպես սկսանք եւ գհասնում չափը։ Ուրեմն սկսել եմ արդեն երկու շաբթի առավոտուն արդեն գսկսի ժամաբահությունը եւ գերգարի մինչեւ չորեքշաբթի օր, որոնք հավատացյալները չորեքշաբթի առավոտուն ուղան զուխ եւ եկեղեցու կահանահոր օրհնությամբ գստարան իրենց հաղորդությունը մինչեւ այսօրվա ժամերը գտեվաս հաղորդությունը։ Անգետ գսկսին թագանությունը որ ծերնարգեց այս զրատին եւ շրջանի կոմիտեությունը առաջին օրեն նեցուկ կանգնեցավ եւ համատրեց այս բոլոր աշխատանքները։ Ուրեմն ընդացավ հետեւյալ ձևով. Շաբաթ օրը դեսորի հետ սկսավ վանացանը իր սպրումով դեսորի ջան երուկենը սկսյալ ուղաղի օրեն բոլոր դաղավարները արդեն դեղատրված էին հոն դեղոնգային դաղավարներ Սուրբ Սարգիս եկեղեցու դիկնած դաղավարը գար լոխի արակած և Աշարիս Ազիրյան մասնաժուի դաղավարները հոս պետք է հիշեմ որ Սիս և արակած եկեղեցականները նույն զուխտ են Սուրբ Սարգիս եկեղեցու կպատկանեն անոր համարը Սիսի Քրիստոփոր Բադանեգամիությունը եւ Հրայտժող Արակազի Բադանեգամիությունը դաղավար ունեն Լեմի Արապու Մասնաժի որ մեկ մասնաժի է Սիս Արակած միասին գործեն անոնք ներգային Հոմետնեն Բուրչամոդը ներգայր իսկ ունենք նաեւ Աճազուրք հայրը որ թե Ձերանոց կմնա բայց իր ստեղծագործությունները եկավ եւ ցուցացրեց ինչպես նաեւ Վահեսեթյան Հրադարակչյան Մանգաբադանեգան Քիրկերը Անգերդ ժամը 4:30-ին սկսավ Մանուկներու հադուկ հայդակիրը գազմագերբության գիրակնորյա դպրոցներու բարեկ փոքրիկներ հայդակիրը որ շատ մեծ խանդավառություն ստեղծեց ներկաներու մոտ Անգերդ Հոմերետմեն Բուրչամուդի մասնաճյուղը ներկայացուց բարանով իջնել այսպես չարքաշ խաղեր հրավառություն որ երդասարքներու մոտ ստեղծեց կամ բադայներու մոտ Անգերդ ժամը 8:00-ին սկսյալ Անջարի Դավուզ Զուրնան որ հատկանշական էր մեկ միշտ իրենք դավոզուրնանը վակոները դարեց մարդիկ կլայեն, այս պարական շատ երդասար տեղակ էին, այդալ կաչալ էրական է, որ նորսերին ասկսազը հիներին գդակված է շարնագել, անունք խանդավարդյուն ստեզեցին, առակազին ուղեցան թեպիսիս, ուր արդեն անգետ դեղունեցավ Գերեզական արարողության անցնելը առաջ ինչու այս տարի նպատածեցիք նման համաժողովրդային այսպես մեծ դոնախմբ կազմակերպել ինչու մդարիները խոսվեր որ պետք է ունենք բանը որպեսզի ժողովուրդ ավելի մոտեցնենք մեզի եւ եկեղեցին հիմա մեզ արդեն մոտ է հասկացած չունենք եկեղեցին ավելի բայց մենք եւ որ չենք ծերնարգած պետք է ունենք օզոլությունը շատ հավանաբար մեզ մեր բայց ասկետ այնինչ որ դեսանք երեք ժողովուրդի մոտ Ադ բադրաստագամությունը եւ իրենց ներգայությունը թաղեններս ուղղակի մեզյալ հապշեցուց ենք, այո, որովհետեւ մենք վերցանք հաստին մեր նպատակին, մեր ուզածը այն է, որ բոլորը համախմբենք այդ եկեղեցու թաղը, մանուկ տարիքեն որպեսի կան եւ վարժվին իրենց ամատությունները Սուրբ Սարգիսի դոնագադարությունը կամ այլ եկեղեցիների դոնագադարություններ, ավանդության ճամփով է, որ մեր երեխաները, բադանիները պիտի գապին, իրենց ենթակետակցության մեջ պիտի արտանան եւ պիտի շարունակեն։ Ուրեմն դիվար հայ ձնողներ տարան։ Ուրեմն այսօր Սուրբ Սարգիսի բարակային, այսպես Սուրբ Աստվածածին Սուրբ Կարասոմանուկ եղավ, դոնախմբության ծևը բնույթը բովանդակությունը փոխված է եւ ավանդության հիմքը տրվել է։ Լավ, գիրակի օրը առաջնորդ Սրբազան հայրի ժամանումով սկսավ գիրակնորյա օրը, ինչպես սկսավ։ Ուրեմն գիրակնորյան մեմ բզդիկ ատնակ մտերեդը վերթան գիրակ շաբաթ օրով, այսինքն գիրակ շաբաթ արավոտուն ժամը ինեն սկսյալ Զուխի քահանան Թարցիալ եղած նվիրված ուխտավորներու ոչխարները օրհնել է մադաղցու ոչխարները անոնց զենումը կգադարվի որմէ շրջանի դիկնած միությունը եկեղեցու եւ լոխի ընկերուհիները ժրաճան աշխատանքի սև աշխատանք հոգնեցուց աշխատանք
Երեք տեսոնը մինչև այսօր արավոտյան գանուխ ժամերը եպեցին, սիսեցիներու հադուկ ջի դավուրը։ Այո։ Որ ինչպես որսիք առաջնորդ սրպազան հայրը տեմիս առաջնորդը գիրագի արավոտուն արակազեն հետյոդն հոմենետմենի շեպորախումպո և սկաութներու ներգայությամբ ուղեցար տեմի ձուխ ուրդարձյալ զենում գադարի ոչխարում է եկ այսօր տրան առջև ասի սովորություններն են ավանտական բահված են պոլորը, օրվա բադարակեն ետ գիշնե և գորնե օրվա ջիդաբուրը և անգի ետ գպաժների օրվա հավադացյա ժողորդին, անգի ետ դեղի ունեցավ հադուկ սիրո սեղամը աշխատողներու համար և ներգայությամբ անշուշտ տեմի առաջնոր սրպազան հոր, շուրջանի պատկան մարմիներու, ներգայությություններու, տոբրաստասին, պոլորը իրենց ներգայությունները ներգաղելան, որպեսի այսպեսի մեծարանքի և շնորհակալական օրմալա պոլորին համար։ Կոկոր, հիմա որ այս երկորիա այս մեծ աշխատանքը կազմակերպեցիք, հաջողությամբ պսակվեցավ, և ահա իր լրումին հասած է Սուրբ-Սարգիս Եկեղեցու անվանագործության ժողովրդային դոնախմբություն։ Ինչ են թելադրանքները, ինչ ստացաք, ժողովուրդին ինչ պատկամ ստացաք, պատկամ մստացաք ժողովուրդին։ Ժողովուրդը ծարավ ունի այսպիսի ծերնակներով, ալի հայտնի էր, մենք գիտենք, որ իրենք գագնգալ են պամը, պայ չենք ասել, որ աշճապ, ուրեմը մեր ժողովուրդը շատ պան լսպասեմ ես մեր, մենք պետք է դանք և ավելին դանք և դալիք ունինք, և խոստանակ, որ ոչ Սուրբ Սարգիս հրատով գնանք ինպես ծերնակներն է լույն տալ, ինպես լույն ծևով, լույն ոճով, այսինքն որով հետո եկ, որ արդյունքը տեսած ենք, մենք կաչալերված ենք, բարդավոր ենք և պատրաստական ենք այդ աշխատանքը ցույց տալու իրենց։ Լավ, շրջանը անշուշտ պատմական շրջան է, Լիբանանահայ քաղաքի գազմավորման պատմության մեջ, այո, իր առաջնահերթ և առաջնակարգ տերը ունի, խորիս որ նման դոնախմբություններով առավել գխանտավարվի և դա շուժանա նման շրջաններ։ Վստա, դիգասկատ չույնք։ Եվ երիտասարդությունը մա, հիմա քիչ մնալ խոսինք երիտասարդության մասին, երիտասարդության մասնակցությունը ինչ է ավարտվում։ Հաճող գրնանք նգադել, լա լեմի երդասարտողոց է, լա ոչ լեմական, անոնք որոնք համագիր են մեզ, պոլորին ներգայությունը գեսորվա ժամեր են, գանուխ ժամեր են, ու ագի խրախուսիչ մտնոլորդներ է, կաչալերական է, գմանա, որ մենք իրենց հետ կորզակցինք, իրենք մեր հետ կորզակցինք, որպես ասնինք մեր իղծերուն, պապակներուն, այն ինչ որ պետք է շրջանին գարիքներուն համար։ Ուրեմն թե Արակած և թե Նորսիս տաղամասերը իրենց պատկան մարմիններու ղեկավարությամբ, եկեղեցի, ակումբ, ազգային գարուշներ և այլն, ապրեցան երկու օր, խանտավար ազգային օրը, և որոշեցին, որ քալ դարի, նորեն պիտի գտնվի այս նույն կեղեցիկ ավանդական մտնոլորդը։ Շնորհակալություն պիտի հայտնենք քեզի, Կոկո Ավագյան, այս գարջադև հարցազրույցին համար, որոնց ընթացքին արդեն նշեցինք և դեսանգալ պատկերները, որքան կոդև ընդիճը։ Եվ այսպեսով արգելյակ ընտիներ, այսօրվա մեր լրավությունը կհասնի իրավարդին, վաղը հետմիջորեն ժամը 4:30-ին սովորական ժամուն կհանդիպինք նոր լրատվությամբ։ Տեսություն։